Արավ ձեզ հարգելի հայրենակիցներ, այս պահին ընթանում է Խաղ անազանդության ակցիա Երևան Սևան մայրուղու վրա. Այս պահին ճանապարհը ամբողջությամբ փակ է, մեր պահանջը նույնն է, Արցախ երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, Հայաստանը երբեք չի թուրքացվելու. Եվ դրա հասնելու համար կա մեկ պայման, որը որ առանց Նիկոլ Հայաստան, Նիկոլ Փաշյանի հրաժարականը։ Arkan çok engelli.